Ձեր անունը ո՞նց է։ Իմ անունը Սրազմիկը։ Ինչի անունն է ձեր ասում։ Ալոյան։ Բայց ես դեք ասկությամ, բայց Յանովա վերջ։ Հա։ Ատա ո՞նց հաստացում այդպես։ Ոչ, այդ ձեր երևի։ Մեր պապերը այն կողմից փախ եկել են Թուրքիայի կողմից։ Հա։ Եկել են սա հանգրվանել են այդ ձեր։ Երբ են եկել։ Ուտ 10-ն քանի թվերին, 15-16 թվերին։ Այդ ձեր։ Դուք ստեղ եք ծնվել։ Հա, ստեղ ծնվել եմ։ Հայման հիմնականում ինչով եք զբաղվում։ Դին հիմնական գյուղացին ինչով պետք է զբաղվի։ Այսեղ ոչ ծառ կա, ոչ բան կա, ասենք մարգարտու ծառներ սեր չեն աճում, ուտե բարսելերնային շրջանը։ Հիմնականում ժողովուրդը անասնապահությամբ զբաղվում է, դա։ Մի քիչ մանդրամաս կպատմեք, հա, այդ Եզդի ազգի այդպես բաժանումներ կան, չէ՞, տարբեր բաների։ Թե հիմա դիտես ինչ, այդ քրդերն էլ, որ հիմա մուսուլմանություն են ընդունել, հա, դրանք էլ են առաջին Եզդի ազգի։ Այդ թուրքերը ծրի ուժով, բանով այդ բախը, աու, բանը կար, մարդիկ դավանափոխվել են։ Հիմա մեր հայ ազգերը դե մուսուլմանությունը ընդունել, ինչ կա մուսուլման հայ, ինքն է, այդ ձևի է եղել։ Չէ, բայց Եզդիների մեջ բան կա, չէ՞, սենց տարբեր… Այդ Եզդիները… Անուններ է ունեն։ Ցեղեր են, էլի, հա, դե կա Եզի Մխայլիներ, Շամսկի, տարբեր բաներ կան, այնքան կան, որ հակարամ թվարկում։ Հա, որն է իրանց տարբերությունը։ Դե հիմա ձեր տոմը, որ կա, դուք ձեր տոմով առանցին եք, ուրիշ մարդիկ էլ ուրիշ տոմի բան, բայց մի ազգ եք, այդ ձևի։ Բայց իրենց մեջ ինչ-որ հակասություններ, բաներ կան։ Չէ, չէ, հակասություններ, որ ամուսնանալ, անցուդարձ, բան, խնամություն, մի ազգ են, ուղղակի… Բայց իրենք բան չեն, տենց մեկը ոնց որ արիստոկրատ, մյուսը բան, տենց… Դե արիստոկրատ բունն է, դե հիմա շեխը, շեխի աղջկան է իր տղու համար ուզում, մենք չենք կարող, ոնց որ հիմա այդ շեխի աղջկան ուզենք, ասենք մեր երեխ, կամ շեխի տղեն չի կարող մեր աղջկան ուզի, դա մի քիչ գրոնի պահով չի թույլատրվում։ Բայց հետ եղել է դեպք, որ խախտվել է։ Խախտվել է, եղել է դեպք, այդ ժամանակ, չէ, ուրիշտեղ։ Դա ինչ է իրանց համար նախատեսվում, որ տենց… Ոչ մի բան, սովորական ամուսնություն, տուն, տեղ, երեխա, այդ ձևի։ Ես հիմա Թիֆլիս մի ընկեր ունեմ, անունով տղա լավ շուկուտար, շեխ ուզեց, ու սերով ապրում էին։ Իսկ հայերի հետ ամուսնանում են։ Կան, կան շատերը, շատ, նույնիսկ հայը Եզդուն ա ուզում, հայ աղջիկը Եզդի ա ուզում, մեր քույրս մի քանի հոգի կան, որ հայ աղջկա են ուզում։ Բայց դա նորմալ է, հա՞։ Շատ լավ, շատ լավ, այնպես սերով հիմա մեր գյուղում Միրպետի տեղակալը Եզդի ա, իր կինը հայ ա, Նոյեմբերյանից ա, շատ սերով են, շատ։ Բայց դա ես լսել եմ, որ դա ընտանիքները չեն ընդունում։ Նույնիսկ հարսանիքով բերեցին, դոլ զորնով բերեցին, գնացին նախուրոք նշանեցին, հետո հարսանիքարին բերին աղջկան։ Այնակ է դեպքում ամուսնությունը որ տեղալին։ Ամուսնություն սովորական, ասես կանում են, ասենք ժամ, բան, չէ, դես մեր մոտ այդ բանը չկա, ուղղակի աղջկան ուզեր բերել ներքին, իր տուն սեղան են գցել, քեֆ, ուրախություն, այդ ձևի։
երկու հարսանիք են անում։ Այդ է։ Բայց բանը խնդիր կա, չէ՞ իմ օրինակ խտրականության հետ կապված, այնպես։ Չէ, օրինակ մեր գյուղը մեծ մարդիկ են տվել։ Գրագետ, պաշտոնի տեր մարդ։ Այդպես նույնիսկ հայ աշկանել են ձեր ու պաշտոնի տեր են այսօր տարբերություն չեն դրել հայերի եզդիների միջև տարբերություն խտականություն բացարձակապես չկա հավատա որ ես հայ երնից ընկերներ ունեմ որ իմ եզդի բարեկամները իրանցպես ոնց ասեմ նույնված չեն ինչպես այդ հայ ընկերները այն ընդ ընկերներ ունեմ որ շատ մարդամոտ երևի երբայն էլ երբոր նկատմամբ այդ ձևի չէ ինչպես մենք ենք իրար նկատմամբ բայց այդ բանի հետ կապված խնդիր կա չէ ձեր ազգի մեջ օրինակ որ աղջիկներին շուտ եք ամուսնացնում չեք թողում կրթություն ստանան այդ մի ժամանակ էր հիմա չէ այդ մի ժամանակ էր ասում եմ ոնց է մնա ուրեմն տանը կմնա շուտ ամուսնացնում են Բայց դեմ օնակ հատկապես ես մեր գյուղում մեր գյուղի աղջիկները գնացել են բարձրագույն կրթություններ են ստացել նորմալ ոնց ասեմ ավարտել են եկել են աշխատել են դպրոցում որը բժիշկ ու այղե հիմա կա որ դոկտոր պրոֆեսորը մեր գյուղից է այդ աղջիկը բժշկականում ինքը դասախոսում այդ ձևի այսօր այդ մի ժամանակ էր հիմա չկա էլ դե չէ էլ արդեն այդ չկա մի ժամանակ դե բայց հիմա միասին սեղան նստում են կամ եք եւ հավամարտի նստում ես երկու հորեղբոր տղաներ ունեի երկու աղբներով երևի պատմության մեջ նման բան չէ երկուսն էլ ակադեմիկ էին որեղ պուրտանը երկու աղբերով ակադեմիկ էին այդպես ընտանիք չկա որ մի տնից երկու ակադեմիկ այս ձեր մեկը բժշկական գիտությունների անով է մեկն էլ պատմության բայց օրինակ ձեր համար ինչ պետք է արվի եզդի ազգի մշակույթը պահպանելու համար ինչ պետք է արվի հիմա կյանքն էլ ցա բան եղել որ մարդիկ սկի այս բանի մասին եմ չեմ մտածում ծածկվել են եվրոպա ու ռուսաստան բան հիմնականում ինձ բան չկա ուրախ կրթությունը ո՞նց է այստեղ հայկական դպրոցա բայց եզդի երեխաներ են սովորում եզդերեն եզդերեն շաբաթական երկու ժամ հատկացված է որպես ազգ իրանց լեզուն էլ դպրոցում անցնեն այդ ձևի ընդր հաղորդումների պակաս կա հերոստատեսությամբ դրան չէ հաղորդումներ դեմենք հիմա ռիաթազա թերթ ունենք զագրոս թերթ ունենք անդեղ ռադիոյով կեսժամ հա կեսժամ քրդերեն լեզու լեզու խոսում են հաղորդումներ են տալիս այդ ձևի օգտակար համարում եք հա ինչի՞ չէ ո՞նց սկամանքի ղեկավարը եզդիա համանքի ղեկավարի տանել դատավորը շատ շնորհով հաստատ դրանք միֆեր են էլի որ այսինքն իրականությանը չեն համապատասխանում հա խնդիրները որ ասում են իրականության չի համապատասխանում ճիշտ է այս կան տեղեր որ պահպանվել են այդ ավանդա ու բաները ես ասեմ ձեզ երևի Արաջան դաշավարի ժողովրդի մոտ այդ բանը ոնց ստեղ այս ռեգիոնում արագացի տարածքում բացառում է դες բան շատ նորմալ ամեն ձևի այս ձևի